Այժմ արդեն Եվրոպան Բուխարեստով, կարճաթև թռիչք, մատչելի գին։ Մենք գիտենք, որ սամուրայի գլխավոր զենքը եղել է սուրը, այն նաև համարվել է սամուրայի հոգին, որից սամուրայի երբեք չի բաժանվել։ Իրականում այնքան էլ այդպես չէ։ Այլբանը ծիսական գործողությունը և լրիվ այլբան իրական ճակատամարտը։ Իրականում սամուրայների համար սուրը հիմնական զենք չի հանդիսացել։ Այս ռազմիկների համար հիմնական զենքը եղել է մեծ աղեղը, որից նրանք մահաբեր նետեր են արձակել ուղակի ընթացքից ձիու վրա նստած։ Այս ամենը հաստատում է անգամ էտիմոլոգիա գիտությունը։ Բանն այն է, որ ճապոներեն կռվել և նետ արձակել աղեղից բառակապակցությունները հնչում են միատեսակ։ Ստացվում է, որ այս զինատեսակը շատ հին է և եղել է առասպելական հնագույն ժամանակներում պատերազմելու հիմնական զինատեսակը։ Իհարկե սամուրայը սուր ունեցել է, բայց դա ավելի շուտ հանդիսացել է ինքնապաշտպանության զենք, ճիշտ այնպես, ինչպես հիմա ժամանակակից բանակներում սպաները ատրճանակ են կրում, որը ճակատամարտելու զենք չես համարի։ Միանգամայն պարզ է, որ սամուրայների զենքերի վերաբերյալ այս համընդհանուր մոլորությունների պատճառը Հոլիվուդն է, և սամուրայների վերաբերյալ նկարահանված ֆիլմերը, որի հետևանքով հասարակության մեջ ստեղծվել է այս սխալ պատկերացումները, իսկ հրազենով սամուրայն ընդհանրապես չի տեղավորվում նրա վերաբերյալ ստեղծված այս պատկերում, և այդ տրամաբանությամբ սամուրայը ոչ միայն այն չպետք է օգտագործի, այլ նաև պետք է արհամարի։